Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվսիզին։ Քրեդատումը վերակառուցված է 1 նիլ փակու կոպ 29 Արցախին մեջ էթնիկ զդումներու պատճառով։ Քամալա Հարիսի խոսքերն ու Սև ընթաշնագրին չգադարված պարտավորությունները Հակոբ Պալյան։ Մակի Թաթարը կգայացնի Ադրբեջանի դեմ Արևելյան Հայաստանի հայցի վերափերի արփակվի առաջքաշ ասնախնական առարկությունների վճիռը։ Քանցակյուղի աղբյուրը 1936 թվական։ Լուսավոր Չքչախումբի համար Կոմիդասյան մեղեթիներով։ Լևոն Չավուշյանի Շադագին նվիրված համեր Քարամ Խաչատրյան համերգասրահին մեջ։ Հայտնի է գոակտիվիստույի Քրեդատունը վերակառուցված է 1 նիլ փակու կոպ 29-ին Արցախի մեջ էթնիկ զտումներու պատճառով։ Ես չեմ երթար Ադրբեջան կոպ 29-ը մասնակցելու ազարեղ եղծավորություն է թույլ տալ ավտոյի դարնավթային պետության ընդունել կոպը, ասաց այն լրագրողները Վրաստանի մեջ։ Թունբերգ հիշեցուցած է Ադրբեջանի բռնաճնշումներու մասին սեփական բնակչության և հայերու հանդեպ, որոնք ենթարկված են էթնիկ զտումներու Արցախի մեջ փակվի կողմեն։ Մագլի մեպ փոխության կոպ 29-ը գագաթնաժողովը տեղի կունենա փակվին մեջ 11-22 նոյեմբերին։ Միացյալ Նահանգներու փոխնախագահ Քամալա Հարիս իր հայտարարության մեջ կարևորած է Արցախեն դեղահանված հայերու իրենց տուներ վերադարձին իրավունքը, այն դիտելով որպես հայ ժողովրդի արժանապատվության վերականգնման և դատաշրջանի ընկայունության հիմքը։ Ան նշած է, որ հայ-ամերիկյան համայնքին դոգունությունը ներշնչանքի ամերիկյան պատմության մեջ և կարևորված է գայուն խաղաղության հաստատելու գաղափարը հիմնված ինքնիշխանության և զարգացման ամբողջականության հարգանքին վրա։ Անարգությունը հայտարարած Հայաստանի ժողովրդավարության ամրապնդման ու դատաշրջանի գայունության ուղղված չանքերը։ Հարիսին խոսքերը կգրգնեն դիվանագիտական ժեստերու սովորական ոճը, սակայն մեկ տարի առաջ ամերիկայի նախագահ Ուլսոնը արդեն որոշած էր Հայաստանի սահմանները Սերբի ճաշնագրի հիմքով, բայց այդ որոշումը երբեք չի կատարված։ Հարց կձագեր ներգաղախոստումները ինչ արժեք ունեն, եթե անցյալի պարտավորությունները չեն կատարված։ Այսօր հայկական քաղաքականությունը կարծես անտարբեր հայացք ունի, ինչին բառ օրինակն է Արևելյան Հայաստանի արտգոս նախարար Արադ Միրզոյանին անտարբեր վերությունը Արցախի եւ ցեղասպանության հարցերու հանդեպ։ Հարցը թե կգտնվի ան առաջնորդը, որը կարողան առաջնորդի տանի դեպի ազգային վերականգնում փոխարեն սպաղվելու անիմաստ այցերով ու քաղաքական հարցերով։ Խմբագիր Հակոբ Պալյան։ 2024 թվականի 12 նոյեմբեր արտադրության միջազգային թատրոնը կհրապարակե Հայաստանը դեմ Ադրբեջանի գործով ռասիական խտրականության բոլոր ձևերու վերացման մասին միջազգային համաձայնագրի կիրառման վերաբերյալ փակվի ներկայացուցած նախնական առարկություններու մասով վճիռը։ Հրապարակային նիստը կանցկացվի ժամը 15:00-ին Երևանի ժամանակով 18:00-ին Հաղագայի Խաղաղության պալատի մեջ, որուն ընթացքը թատրոնի նախագահ դատավոր Նավա Սալամ կգարտա Թաթանի վճիռը։ Հիշեցնենք 2021 թվականի 16 սեպտեմբեր Հայաստանը վարույթ նախաձեռնեց Ադրբեջանի դեմ գաված ռասայական խտրականության բոլոր ձևերու վերացման մասին միջազգային համաձայնագրի ընդհանրյալ խախտումներու հետ։ Արևելյան Հայաստանը դեմ Ադրբեջանի գործով վճիռի հրապարակում են ամենչապես, երբ Թաթանը գրապարակեր վճիռը Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործով Հայաստանի ներգաղթված նախնական առարկություններու վերաբերյալ։ Սամտ Խեջավախ մարզի Նիծոմդայի շրջանի Փարվանալեջի հարավային ափին գտնվող Քանցակյուղի աղբյուրի կով 1936 թվական հավաքված կիները ջուր կվերցուն թույլերով ու գացաներով։ Ըստ լուսանկարևորու հեղինակը լուսանկարիչ Խևոն Թուղասյանը կգրեք յուղական կյանքի ու համայնքին արժե համագաղթի խորհրդանշական առաջությունները։ Այսպիսով Խևոն Թուղասյանի ստեղծած աշխատանքը ոչ միայն կլուսափանե Քանցակյուղի բնապատկերները, այլև կարծանագրի հայ յուղական կյանքի անկրկնելին բայերը։ Լուսավորեք Ջեկչախումբը հիմնադրման 5-րդ այդարձին գաբակցությամբ 26 հոկտեմբեր կազմակերպեց Կոմիդասյան մեղեթիներով խորակիրով համեր կանգայացավ Փալատի Սուրբ Երթագապետ եկեղեցի նախաձեռնությամբ Բեյուղլի Եռոհարան եկեղեցին մեջ։ Համերգի ներկայան Թուրքիայից Պատրիարք Սահակ Մարշալյան եւ տարբեր հոգեվորականներ մեծ արձական գտած համերգին ընթացքը Լուսավորեք Ջեկչախումբը գադարեց Կոմիդասի, ինչպես նաեւ Խաչաթուր Ավետիսյանի, Էդգար Հովանեսյանի եւ Գուրգեն Ալմշային քորձերը։ Թամարեսկյանի եւ Սևան Կարպետոգլի մենակատար ներ նույնպես աշանացած էի մեծ քնահանդանքի ամերիկի ավարտին Եկչախումբի անդամներն ու երաժիշտները ստացան նվերներ, իսկ Պատրիարք Մարշալյան փակման խոսքին մեջ նորակալություն հայտնեց բոլոր կազմակերպիչները։ 2.5 տարի առաջ կյանքեն հրացավ հայ երաժշտական համակումարի եւ Երևանի Պետական Կոնսերվատորիայի Բարեկամներու հիմնադրամի հոգաբարձուներու խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգահան Լևոն Չավուշյան։ Անսահման փարի նուրբ վե ուսուցիչ երգահան, որը խորներդրումը մշակույթի մեջ դեռ պետք է լիարժեք քնահատվի ժառանգներու կողմեն։
Հարենասեր Երևանցիով իսկապես կջանչնա եւ գսիրեր իր քաղաքը 17 նոյեմբեր ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահի մեջ տեղի ունենա համերգ՝ նվիրված Լևոն Չավուշյանի հիշատակը։ Մենակատաները Անհայ Չավուշյանն, Անուշ Նիգողոսյանն եւ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբ Էդվարդ Թովչյանի ղեկավարությամբ հանդես կգան Չավուշյանի դաշնամուրի եւ ջութակի համերգներով։ Տոմսերը կարելի է ցերկ բերել Արցանց Խաչատրյան Հոգեդեյեմ եւ Տոսարգախ Գեդեյեմ գայքերեն։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյապ։